100 տարի առաջ ծնվեց Հայաստանի Հանրապետությունը, ծնվեց պատերազմի, գաղթի, սովի, համաճարակների անտանելի պայմաններում, բայց ապրելու հավատով և գալիք սերունդների ուժեղ ու ինքնիշխան պետությունը լինելու հանձնառությամբ, և ծննդյան իսկ պահից հայոց պետականության անկյունաքարերից էր Հայաստանի ոստիկանությունը, և անկյունաքար եղավ հետագա 100 տարիների ընթացքում, մեր նորագույն պատմության բոլոր ողբերգական ու հերոսական դրվագներում սերնդեսերունդ փոխանցելով ճշմարտությունը, որ առանց պետության չկա ոստիկանություն, բայց և առանց ոստիկանություն պետություն չի լինում, հարյուրամյա գործով հավաստելով, որ ամենամեծ առաքելությունը պետության ու ժողովրդի անվտանգության ապահովումն է, ամենավեհնվիրումը հարյուրամյա հավատարմությունը մեկ անգամ և ընդմիշտ տրված երդման է, ծառայելով օրենքին ծառայում ենք ժողովրդին, այսօր այդ ոստիկանության մասնագիտական տոնն է, տոնը շնորհավոր հայ ոստիկան։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, ապրիլի 14-ից 16-ը ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 31 դեպք, մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու 10, յուրացման կամ վատման 9, անձնական ունեցվածքի գողության 4, խարդախության 3, անձի առևանգման, պետական հասարակական գողության, շորթման, թմրամիջոցի հայտնաբերման և խուլիգանության 1-ական դեպք, գրանցվել է զենքզինամթերքի կամավոր հանձնման 2 դեպք, նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է կողոպուտի 2 դեպք։ Անցած 2 օրվա ընթացքում հարաբերությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 15 պատահար, ինչի հետևանքով 2 մարդ զոհվել է, 22-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ապրիլի 9-ից 15-ը ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի ծառայողների Երևանում իրականացրած ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 131 տրանսպորտային միջոց, 33-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում, 1 տրանսպորտային միջոցի վրա տեղադրված է եղել հատուկ ձայնային ազդանշաններ արձակելու սարք, 97 վարորդները մեքենան վարել են առանց համապատասխան փաստաթղթերի կամ թույլ տվել այլ խախտումներ, նույն ժամանակ հատվածում մեքենայի առջևի հողմապակու լուսաթափանցելու չափի խախտման համար վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմել 31 վարորդի նկատմամբ, ևս 3 արձանագրություն մեքենայից տարբեր իրեր և առարկաներ նետելու համար։ Ապրիլի 9-ից 15-ը մարզերում ուժեղացված ծառայություն են իրականացրել ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի ծառայողները, արդյունքում ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածքներ են տեղափոխվել 100 մեքենաներ, դրանցից 92-ի վարորդները եղել են ոչ ստապ վիճակում, 31 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ է կազմել ժամկետնանց ԱՊՊ պայմանագրով վարելու, 197 վարորդի նկատմամբ էլ առջևի հողմապակին թաղանթապատված վարելու համար։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հրամանի և հաստատված գրաֆիկի համաձայն ոստիկանության մարզային վարչություններում անցկացվում են բնակիչների ընդունելություններ, որոնք ոստիկանության պետի անունից իրականացնում է ոստիկանության պետի աշխատակազմի ղեկավար, ոստիկանության գնդապետ Մերուժան Հակոբյանը։ Ապրիլի 20-ին ոստիկանության Արագածոտնի մարզային վարչությունում տեղի կունենա մարզի բնակիչների ընդունելություն, որին մասնակցել ցանկացողները կարող են այդ օրը ժամը 10-ին ներկայանալ ոստիկանության Արագածոտնի մարզային վարչություն։ Так?